Ինչ հոդվածով ադատվ է։ Մարդակցել ավտոյի տոք։ Հոսա լսում եմ։ Արյան։ Հասկանում եք, ես իմ կյանքի ընթացքում ուղումար խաղացած չկամ, բայց Բորիկն ասեց, որ պիտի խաղաս, եթե չխաղաս, կեզ կպչացնեմ, իսկ ես ստիպված խաղացի ու 1 000 000 դրամ պարտքեմ, իսկ նա ասում է կամ փողը տուր, կամ էլ կինը ու աղջիկները դրսում կսպասարկեն իմ տղաներին, բայց իմ կինն այդպիսին չի, նա կոնսերվատորիայում աշխատում, իսկ աղջիկներս անչափահաս են։ Խմի հանգստացի։ Խնդրում եմ ձեզ, օգնեք ինձ, աղաչում եմ, ես ժամանակի ընթացքում կհավաքեմ այդ գումարը և կտամ, խնդրում եմ, միայն թե ձեր չտան ընտանիքիս, աղաչում եմ։